Պետությանը անհրաժեշտ է ունենալ իրական քաղաքացիական հասարակություն։ Այո։ Նաև նրա համար, որպեսզի ոչ իրական քաղաքացիական հասարակությունը չմտնի աշխարհաքաղաքական խաղերի մեջ եւ չվնասի պետության շահերին։ Այսինքն, այստեղ խոսքը ոչ թե նրա մասին է, որ տվյալ օրվա քաղաքական իշխանությունը ունենա իր համար քաղաքացիական հասարակություն, այլ մի հատ այնպիսի մեխանիզմ կարողանանք մենք առաջարկել, որ անկախ իշխանության, քաղաքական այդ ուժերի, աշխարհաքաղաքական կողմնորոշումներից մի հատ այնպիսի վիճակ լինի, որ քաղաքացիական հասարակությունը իսկապես աշխատի մարդու իրավունքների պաշտպանության համար եւ նրա գործունեության մեջ աշխարհաքաղաքական որևէ հետք չլինի։ Ես կարծում եմ, դրա մեխանիզմներից մեկը ֆինանսավորման ճիշտ բանալիները, ֆինանսավորման հարցի ճիշտ լուծումներ տալու մեջ է։